օրհասական վիճակի մեջ է եւ երբ որ վտանգը արդեն հասել է մեր տները, հա, երբ որ Արցախ էր, բոլորը տենց իրենք իրենց համար դժբախտաբար անձնակենտրոն վիճակում չէին ապրում ակցիում։ Այ հիմա հասել է Երևանին, այսպես ասած հասել է ամեն մեկիս դուռը, թե ամեն մարդ թող վեր գնա պայքարելու։ Տիկին Թաշյան, օրինակ, վտանգ չեք տեսնում, որ օրերից մի օր կարող է վարչապետ Փաշինյանը վեր կենա եւ պահանջի կրոնափոխություն։ Ովքեր հիմա ընդունում են Նիկոլին կամ իրենք իրենց մեջ ուժ չեն գտնում պայքարելու, գուցե այդպես էլ անեն։ Ովքեր ամեն ինչին ենթարկվում են, ձեռք են սեղմում, այսպես ասած, ընդունում են իր բոլոր ասածները, գուցե իրենք անեն, չգիտեմ։ Ես չեմ անելու, դուք չեք անելու, ես դա հաստատ գիտեմ։ Ես հայ առաքելական եկեղեցու զավակ եմ եւ պաշտպանում եմ իմ եկեղեցին, իմ հայրենիքը, իմ տունը։ Տիկին Թաշյան, ինչու է ըստ ձեզ Փաշինյանին հանկարծ սկսել հետաքրքրել մատուռներ։ Ձեր քաղաքական Չէ, մի րոպե, Վահե։ Թող գրի, ինչքան ուզում է թող գրի, այնքան կգրի, մինչև որ ժողովուրդը դուրս գա։ Ժողովուրդը պիտի դուրս գա, որպեսզի այս բոլոր մանրուքները վերանան։ Պարզապես ուզում է հրահարել, պարզապես ուզում է նսեմացնել հայ եկեղեցին, իսկ եթե մենք ունենք, ներողություն, եթե մենք ունենք արժանապատվություն, դուրս գանք պաշտպանելու մեր եկեղեցին, մեր տունը, հայրենիքը։ Ինչ հրահրումը ու այլ հետևանքներ կունենա, նկատի ունեմ, օրինակ, քաղաքացիական բախումներ եւ այլն, հենց այդ միտումը հաշվի առնելով է այս քայլը արվում Փաշինյանի կողմից։ Չգիտեմ Փաշինյանը ինչ է մտածում, անշուշտ մենք կխուսափենք քաղաքացիական, որովհետև այս ամբողջ ծանր իրավիճակում մեր ցասումը չգիտենք ինչպես արտահայտենք եւ թեկուզ փողոցում երկու վարորդ իրար հետ սկսում են կռվել, շատ վատ վերջանում է, որովհետեւ էներգետիկան այնքան վատ է, այնքան մարդիկ գերլարված վիճակում են, բայց միջոցը, այդ բոլորից դուրս գալու միջոցը մեկն է՝ պիտի ձերբազատվենք Փաշինյանից, վերջ, Փաշինյանից եւ իր իշխանությունից։ Թող ինքն իրեն կրթի։ Իմ կրթությունը ինձ բավարար է։ Ես շարունակում եմ ամեն օր զարգանալ ճիշտ հայացքներով։ Թող ինքն էլ այդպես անի։ Այդ բոլորը սուտ, խանգարող, ընդհանուր վեկտորից շեղող, չգիտեմ, միջոցառումներ են, չգիտեմ ինչեր են։ Փաշինյանի կառավարության ներկայացուցիչները սկսեցին այս օրերին իրենց շեֆի, այսպես ասած, խոսքերը պաշտպանելու համար ապացույցներ բերել, նկարներ էին հրապարակում մատուռի ներսում ինչ որ ավելների նկարներ, կովերի նկարներ, որպեսզի ցույց տան, որ իսկապես խորդանոցի է վերածված, չուլան է մեր եկեղեցին։ Այդպես է ձեր կարծիքով։ Բոլորս էլ գիտենք, որ այդպես չի, բոլորս էլ գիտենք, որ խոնարհված եկեղեցիներում շատ գործ կա անելու, բայց ինձ համար այդ խոնարհված եկեղեցին նույնքան սուրբ է եւ ես ամեն կիրակի գնում եմ ուխտերի, որովհետեւ ինձ համար սրբավայրը մնում է սրբավայր։ Ով սրբություն չունի, ամենագեղեցիկ ու ամենամաքուր եկեղեցին էլ իր համար նշանակություն չունի։